սուր ծնունդը օրտնության մասին է սիրներ Հոգոս 1:26 20 26-ից 30-ներ ես չեմ կարդում խոսքերը շնորհքի մասին օրտնության մասին սուր ծնունդը օրտնության մասին եւ ես բոլոր ինչ որ ես խոսում եմ սիրներ Կոնկրետ մարդ կանց է ասվում կամ կոնկրետ մարդիկ են ասում որոնք մարկարիական խոսքեր են կամ հին կտականից կամ արդեն նոր կտականուն ժամանակաշրջան մարդն է ասում մարկարյանում կամ մարկարեներն են մարկարացել այսօրվա մարդիկ Հովսեփը, Մարիամը, Եղիսաբեթը, Հրեշտակը, Աննան կամ ան, ան, Սամուելը նրանք խոսում են մի քանի հոգիներ ուղակի ժամանակի սղուսյան պատճառով չեմ անդրադառնում բոլորին, բայց ամեն մեկը ինչ որ մի բան առանձնացնում է։ Ամեն մեկը ինչ որ մի մարկարիական խոսքի ասում, եւ ֆրկությունը կամ սուր ծնունդը օրհնության մասին է, որ Եղիսաբեթը ինքը խոսես Ղուկաս 1-ի 39-ի մաս 39-ով, որ ինք ֆրկիչս։ Եկեք կարթանք, Մարիամն այն օրերումը վեր կացավ շտապելով Լեռնակոգմը գնաց Հոդայի խաղակը եւ Զաքարիայի տունը մտավ եւ Եղիսաբեթին բարևեց եւ եղավ երբ որ Եղիսաբեթը Մարիամին բարևը լսեց երեխան նրա որով այնում խաղաց եւ Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցվեցավ հետ արքիրայս խոսքը Սուրբ Հոգով լցվեցավ եւ մեծ զայնով աղաղակեց եւ ասեց օրտնյալ es դու կանած մեջ եւ օրտնյալ է քո որով այնի պատուղը եւ սա ինչ տեղից է ինձ որ իմ ծիրոջ մայրը ինձ մոտ եկա որտեւ ահա երբ որ քոoverline զայնը իմ ականջներին հասավ երախան որով այնումս ուրախանալով խաղաց փարգ մեր աստծո սիրներ մեր աստվածը նա տեր է եւ նա փրկում է նա վերցնում է եւ օրշնում է լվում է մեր մերկերը մեր շնորքով նա տարածում է ի շնորքը տարածում է եւ մեզ ընդունելով ի շնորքի մեջ նա կարողանում է լինել մեր Տերը բայց միևնույն ժամանակ օրշնել մեզ օրշնել մեզ ասինչ պատիվ եւ մեծ օրհնություն երբոր ին ծիրոջս մայրը եկավ աիցի ինձ քրիստոսի ծնունդը օրհնության մասին է այսօր մենք կարող ենք նայել մեր նյութական պակասությունները նայեն մեր հիվանդությունները նայեն մեր դժվարությունները եւ ոչ մի ορթնություն չտեսնենք։ Սիրելներ Քրիստոսից ուննուտը խոսում է ορթնության մասին, առաջինը հոգեվոր ορթնության մասին։ Օրթնությունը առաջին հերթին պայմանավորված է սիրելների երջանկությամբ, որ դու ապահով ես, դու ամեն բան ունես, ինչ որ Տերը քեզ տալիս է եւ դու այդ ամենի մեջ գոհ ունես։ Եվ այս ամենը իսկապես ծիրոջ ορթնությունն է, որ կարողանում է մարտ հասել Տեր Այո, ես ունեմ դժվարություն։ Այո, ես ունեմ պակասություն։ Ես ունեմ ցավ, ես ունեմ խնդիրներ ու դժվարություններ, բայց ես քեզ փառավորում եմ, որովհետև ես քո կողմանե օրհնված եմ, որովհետև Քրիստոսը ծնվել է իմ մեջ եւ ինձ համար առաջին հերթին օրհնություն է հոգեւորը, եւ ես գիտեմ դեր։ Մնացած բաներն էլ չես խնա ինձ համար եւ դու կտաս ամենը ինչի կարիքը որ ես ունեմ։ Եսինչfor բաներում էլ որ ես կարիք ունեմ փոխվելու ուրեմն օкներինս եւ փոխիր ինձ։ Օրտնությունը ասենալ մենք կապում ենք նյութականի հետ եւ բնականաբար նյութականով էլ մենք կարողանում ենք դրսեւորվել, յեզրակացնել եւ ասել երջանկությունը կապված է նյութականի հետ։ Կարող է կապված է նյութականի հետ, բայց այն երբեք նյութականը չէ։ Այն երբեք նյութականը չէ։ Որոtev ցույցը գրքում մենք տեսնում ենք, որոնք աղքատ աղքատ մարդիկ էին։ Ցույցը գրքում մենք տեսնում ենք, որոնք հիվանդ, ցավացող մարդիկ էին, բայց իրենք երջանիկ էին աստծմով։ Իրենք ունեն ցավեր, ցավերի տեղյակ էին, բայց նրանք ունեին ուրախություն, երջանկություն։ Եվ այդ ամենը գալիս էր աստծո նկատմամբ ունեցած իրենց վստահութից, և այդ ամենը գալիս էր իրենք տեսնում էին, որ աստված վերահսկում է, և աստված օրհնում է փարկլին նրան։ Պետրոսը խոսում է գործ 3:26-ում. Աստված առաջ ձեզ համար վերակացրեց, վերկացրած իր որդի Հիսուսին, եւ նրան արգեց, որ նա ձեզ օշնի, որ ամեն մեկը յետ դառնাক ձեր չարություններից: Հիսուսը եկավ, նա ծնվեց, որ ինձ ու քեզ օշնի: որտեղ որ Քրիստոսը կարծելներ այնտեղ օրհնություն էր։ Բայց միևնույն ժամանակ այնտեղ կարող է լինել, ցավ, ինչպես Հակեգբայրըս ասաց, անկամ երախաներ սփռվածին եւ այլն։ Ինչպիսին է այդ օրհնությունը, ես չեմ կարող ամբողջական մեկնաբանել եւ բացատրել, որտեւ Տերը գիտի, բայց Քրիստոսի ծնունդը օրհնության մասին է։ Եթե դու Քրիստոսին ունես քո կյանքում, ուրեմն դու օրհնություն ունես։ Առաջին հոգեվոր եւ հետո նոր նյութականը, մենք շատ դեպքերում ինչպես ասացի, առաջինը դնում ենք նյութականը հետո նոր հոգևորը դրա համար առաջին երբոր նյութականն է հոգևորը երբեք մեր կյանքում չի լինում։ Տեղերը մենք խառնում ենք։ Բայց երբ որ դնում ենք առաջինը հոգևորը մեզ համար նյութականը հնարավոր է որ գա։ Իսկ եթե անգամ մեր ուզած նյութականն էլ չլինի, հաջողությունն էլ չլինի, միևնույնն է, ոչ մեկ քո երջանկությունը քեզանից չի գողանա։ Որտեև առաջին տեղում քեզ համար դու արդեն ունես Աստվածը օրհնություն է իմ տիրոջս մայրը ինձ այսելեց Քրիստոսից ծնումը օրհնություն է բերում Քրիստոսից ծնումը բերում է այդ խաղաղությունը եւ ամեն բանի կարիքը որ ունենք նա վերասկում եւ օրհնում եւ տալիս է